15 տարեկանից այս ավտոյի մասին է երազում։ Ճիշտ է, ինքը շատ թանկ չի։ Պրոստը իր ամբողջ խնդիրն է, որ առնես, պետք է իրեն հավաքես, այդ հավաքելն է թանկ։ Ու վերջապես 11 տարի հետո ինքը իմ մոտ է։ Ճիշտ է, ուզում էի կաբրիոլետը, բայց կաբրիոլետն էլ կունենանք, ոչինչ։ Մեջերը ոչ այդքան լավ վիճակ է, բայց անել մանես ավ սարքինք։ Հələ գնահատեք։ Հələ մի հատ Երվեցի մաֆիան թող իրա երվեցները ուղարկի կոմենտարներում, տենանք ում ինչ վիճակ է։ Հիմա ուզում սենց զուտ համեմատենք տեխնոլոգիական ամենավերջի տեխնոլոգիական ավտոն ու ստարտը տեխնոլոգիականի, բայց տեսքը մենակ մեկը իրան նենց դուր գալի։ Սա լրիվ է որ cherry cherry lady։ Նայեք, երեք հատ ավտո է կանգնած, 18 թիվ Ակորդ, 92 թիվ Երվեց ու 26 թիվ Լիսիան։ Ասեք, որ մեկը տեսքը իրեն նկարի։ Հələ դժ Ակորդի հետ համեմատած։ 15 տարեկանից այս ավտոյի մասին է երազում։ Ճիշտ է, ինքը շատ թանկ չի։ Պրոստը իր ամբողջ խնդիրն է, որ առնես, պետք է իրեն հավաքես, այդ հավաքելն է թանկ։ Ու վերջապես 11 տարի հետո ինքը իմ մոտ է։ Ճիշտ է, ուզում էի կաբրիոլետ։